Այսօր անում ենք Get Ready With Me Անիի հետ։ Hello։ Քանի որ դու նախորդ անգամ ինձնից հարցնում էիր Rhode-ի մասին, ես քեզ եմ փոխանցում իմ Rhode-ի ողջ հարստությունը, դու կարող ես փորձել։ Վստահ եմ, այս մեկը որ հաստատ կհավանես։ Որ ասում եմ, ես մենակ concealer եմ օգտագործում, Ու սաղ դեմքը։ Քանի որ ես այն blush սիրող ընկերուհին եմ, հիմա ամբողջ դեմքին անում ենք ինչքան հնարավոր է։ Yes։ Դե հուսամ լավ է։ Երկու concealer եմ օգտագործում միշտ, ասի ավելի մուգ է, պերսիկովի է ու դրանից հետո ավելի սպիտակ եմ անում։ Աստորեն այդ միֆ չի, որ պերսիկովին ավելի լավ է փակում։ միֆ չի։ Արևը ընկել է արևի վրա։ Նայ։ Գիտես, որ highlighter-ներից են, որ սենց մատերով ճզմում են, տեսել ես։ Մի հատ։ Ա, դրանցից է ճիշտ է։ Այս արևը այսօր որոշել է, որ մենք պետք է միասին։ Այս թաց պրոդուկտներից հետո մի հատ սենց դիմափոշիով ֆիքսում եմ։ Անում եմ contouring, contouring էլի։ Rare։ Yes։ Ի դեպ, այս առաջին դեպքն է, որ այս իմ ինֆլուենսեր ընկերների հետ collab եմ անում։ Այն օրը շոկ եմ ապրել, իմանալով, որ Starlook-ը հայկական բրենդ է։ Ինչ։ Այո։ Այսքանով վերջացնում եմ իմ դիմահարդարումը։ Երկս մի քիչ ավելի թարմացնեմ, հոնքերս արնեմ մի թեթև քսել եւ վերջ։ Ես highlighter չարեցի, ոնց ֆանատ չեմ։ Ես այսօրվա Get Ready With Me-ն շատ հավանեցի ու քեզ նույնպես շատ սիրեցի։ Ու եթե ուզում եք տեսնել մեր փորձարկումը, եկեք իմ մեջ, որովհետև իրար հետ շատ հետաքրքիր նաև փորձարկում ունենք։